կինոյի պետական կառավարման մի խնդիր ունի փող կրծել, չեն Հայաստանում կարող Օսմաններն են եկել իշխանությանից, այսինքն վզներից պետքա վերցնել ու շփորտել դուրս նույնիսկ հայ ֆիլմից։ Գնացել եք կան որ ինչ հայտարարքներ, բյետի համար ամենամեծ թշնամին գիտելիքն է։ Դուրը ջարդ են, մտնեն թուրքերը եւ Իրան բռնաբարեն, ինքը կասի կռեմլնա մեղավոր։ Ներով երջանկացել էին, որ Հովանես Գալստյանի վրա քրեական գործկայացում են։ Քանի հատ կիսատ ֆիլմ կա, որ չի վերջացել։ Գլուխը կախ, նայել հռռումը։ Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել են կինոռեժիսոր, պրոդյուսեր, սցենարիստ Հովանես Գալստյանին։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, մեր հրավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ, որ հրավիրեցիք։ Պարոն Գալստյան, որակով ֆիլմ արտադրելու համար հարկավոր է ֆինանսավորում առաջին հերթին, չէ՞։ Չէ, չէ, այդ տարածված կարծիքա, բայց դա միակ բանը չի, որ հարկավոր է, եւ ամեն անգամ ֆիլմ անելուց հետո մի հատ նոր ֆորմուլա էլ ես բացահայտում, օրինակ ես հիմա նոր ֆորմուլա եմ բացահայտել՝ տաղանդավոր շատ հաջողված ֆիլմ անելու համար անհրաժեշտ է լավ գաղափար առաջին հերթին, լավ պատմություն, լավ սցենար, լավ ռեժիսոր, որը տիրապետում է իր գործին, լավ դերասաններ, հետո բնականաբար ֆինանսավորում, բայց կա մի բան, որը ուղղակի պարտադիր է լավ ֆիլմ անելու համար՝ լավ թշնամիներ։ Դուք պետք է ունենաք շատ ուժեղ թշնամիներ։ Ոնց որ դրամատուրգիան է այդպեսին, լավ ֆիլմը ի՞նչ է, լավ ֆիլմը այն է, որ կա լավ հերոս եւ կա լավ հակահերոս, լավ թշնամի, որը ամբողջ ֆիլմի ընթացքում արգելքներ է ստեղծում այդ հերոսի համար, հերոսը դրան հաղթահարում է իր ուժի, տաղանդի, խելքի, համարձակության, ընկերների, միջավայրի, այդ ամեն ինչի շնորհիվ հերոսը դա հաղթահարում է եւ մենք ունենում ենք լավ ֆիլմ։ Եթե հակահերոսը թույլ է, վատն է, այդ հերոսը ամբողջ ֆիլմի ժամանակ գնում գալիս է այս կոմենքում, դուք իր հետ չեք ապրում։ Այդ նույն սկզբունքով, որպեսզի դուք անեք լավ ֆիլմ, ձեզ պետք են լավ թշնամիներ։ Հետևաբար մի վախեցեք թշնամիներից, հակառակը իրանց փայփայեք, սնեք, թող իրանք լինեն լավ թշնամիներ, որպեսզի դուք անեք լավ ֆիլմ։ Բայց եթե ֆինանսավորում չլինի եւ լինեն լավ դերասաններ, տաղանդավոր ռեժիսոր, կարող է ավարտել, չի լինի։ Բայց տեսեք, եթե կա տաղանդավոր լավ պատմություն, տաղանդավոր ռեժիսոր, լավ դերասաններ, քիչ գումարով հնարավոր է անել լավ ֆիլմ։ Բայց եթե կա մեծ գումար ու չկան լավ պատմություն, լավ դերասաններ, լավ ռեժիսոր, անհնար է անել լավ ֆիլմ։ Այսինքն ֆինանսավորումը չափազանց կարևոր է, որովհետև մենք գործ ունենք մեծ ինդուստրիայի հետ։ Գիտեք, ֆիլմը նկարում են, ֆիլմի մեջ ներգրավված են 100-ից ավելի մարդիկ։ Այդ մարդիկ են, որոնք կազմն են, որոնք երկրորդական կազմն են, երրորդական կազմն են, միանգամյա աշխատողներ են, դերասաններ են, զանգվածային տեսարանների դերասաններ, 100-ից ավելի մարդիկ, այդ 100-ից ավելի մարդիկ պիտի աշխատեն, չէ՞, պիտի վարձատրվեն աշխատանքի համար։ Մենք Տատիկիս Վարսեր ֆիլմի վրա ծախսել էինք մոտավորապես 11 միլիոն դրամ միայն վերականգնելու համար այն միջավայրը, որը մեզ անհրաժեշտ էր, այսինքն ստանալու համար Հայաստան 20-րդ դարի սկիզբ, այդտեղ տուն պետք էր գտնել, տուն պետք էր վերանորոգել, պետք էր սպասք գտնել, սպասք սարքել, ինչ որ կամոդներ ձևափոխել, ինչ որ, այսինքն այդ միայն սկզբում նկարանները չսկսած, դե պատկերացեք ինչքան է պետք նկարանների համար, ինչքան է պետք հետ արտադրության համար, ահռելի գումարներ են, ինչ որ դա ինդուստրիա է, սա միակ արվեստն է, որի մեջ առանց ներդրումների անհնար է, որովհետև միակ արվեստը չի, բայց ամենաշատ ներդրում պահանջող արվեստն է։ Գիրք կարող եք գրել փոքր ֆինանսավորմամբ, չգիտեմ, ձեր օրվա հացի գումարը ունենալով կարող եք նկար նկարել, բայց ֆիլմ չեք կարող անել, դրան ֆինանսները շատ կարևոր են, բայց ես ձեզ նշեցի, որ ամենակարևորը չեն, չի լինի ուղղակի ֆինանսներ դնել եւ ստանալ լավ կինո։ Բայց այսօր դնում են ուղղակի ֆինանսներ եւ ի՞նչ ֆիլմեր են այսօր ֆինանսավորում։ Այսօր չեն դնում, այսօր մսխում են այդ գումարները։ Անցած տեսեք, պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, որը աղքատ երկիր է, այս վերջի տարիներին արդեն լրիվ աղքատ երկիր է, ինչեր այդ ամանչում էի ասել, ասում էի զարգացող երկիր, հիմա աղքատ երկիր է, ամեն տարի կինոին հատկացնում է հարկատուների, իմ ձեր գումարներից, պետական բյուջեից 800 միլիոն դրամ։ Այդ 800 միլիոն դրամը, ես չգիտեմ, 20-21 թվին հիմա դարել են գերփակ, առաջ էր թափանցիկ, իրանք եկան ասին թափ, հիմա չենք հասկանում ինչքան գումար են տալի, ինչ են անում, բայց անցած տարի ֆիլմերի արտադրությանը, մեծ ֆիլմերի արտադրությանը տվել են 100 միլիոն դրամ, կարծեմ 102 միլիոն դրամ, թե նույնիսկ 100-ն էլ չեր անցնում, 100 միլիոն դրամ։ Այդ 800 միլիոնից, որ պիտի տան կինոին, տվել են ընդամենը 100 միլիոն, իսկ իրանց կինոկենտրոնի գրասենյակի վերանորոգման վրա, մի հատ գրասենյակ, ասում են հավաբունիչապ գրասենյակ,
Այդ գրասենյակը վերանորոգվելը 127 միլիոն դրամ։ Հիմա հարց է ցակում, ի՞նչ է պետությունը ուզում։ Այդ կինոկենտրոնը արդյոք արժանացել է նրան, որ գրասենյակը իրա վերան։ Կարող է նրանց ընդհանրապես վզներից պետքա վերցնել ու շփորտել դուրս նույնիսկ հայ ֆիլմից, որտեղ արժանի չեն, որովհետև 5 տարի է մի հատ տնօրենի պաշտոնակատարը ժամանակավոր, ոնց կարող է տնօրենի պաշտոնակատարը 5 տարի ժամանակավոր լինի։ Այդ տնօրենի պաշտոնակատարը այս 5 տարվա մեջ չի տվել մի հատ ֆիլմ, որը մտնի միջազգային ակարգի փառատոնների մրցույթ։ Ոչ էլ տվել է ֆիլմ, որը դուրս է եկել շուկա, մարդիկ գնացել նայել են, հավանել են։ Չկա, ոչ նա, ոչ նա։ Այս սրա համար է նոր գրասենյակի վերանորոգման գումար տալիս։ Կարող է պետք է շփորտեք դուս ընդհանրապես, ասեք, ինչ չես անում։ Բա մենք ես 5 տարի ես աղքատ երկիրը ֆինանսավորում ա, դու ոչ մի հատ ֆիլմ չես տալի, մի հատ էլ 120, բայց ինչ կնա 127 միլիոն տալի։ Որտեղ է 127 միլիոնը 50%-ը չի գնացել այդ վերանորոգման։ Այսինքն փողերի լվացում է։ Իհարկե լվացում է 127 միլիոնով։ Ոնց կարելի է, այդ ինչ վերանորոգում են արել, որ 127 միլիոն դրամ են ստել։ Հիմա գնացել են կան։ Վերջի, բարև ձեզ, գնացել են կան։ Ուրեմ ես ամենայն պատասխանությամբ հայտնում եմ, միակ հայկական ֆիլմը, որ այս պահին կաննում աշխատում է, դա իմ բեքսթեյջն է, որովհետև իմ գործընկերները Լյուքսեմբուրգից կաննում են, նրանք ֆիլմ ունեն կաննի մրցույթներից մեկում, եւ մենք ամեն երեկո իրար հետ ինֆորմացիա փոխանակում ենք, որ երկրում ֆիլմը վաճառքի պայմանագիր կնքեց, որ փառատոնի հետ հանդիպեցին։ Միակ հայկական ֆիլմը, որ աշխատում է, բեքսթեյջն է։ Այս այդ այն ֆիլմն է, այս 5 տարվա մեջ, որի հետևից ընկած են, որի դեմ քրեական գործ են հարուցել, որին ինչ ասես ասեցին այդ թվում եւ ռեժիսորները, որ ինքը այդ ֆիլմը, չգիտեմ, կերելա, եսիմ ինչ արել, գողացել են, ես են արել, են արել, ինչ ասես ասեցին։ Հետո հավաքեցին մի հատ հանձնաժողով, ոչ բարովին մտավորականներով, անունները տվել եմ, չեմ ուզում ձեր մոտ նորից կրկնեմ դրանց անունները, բայց ամեն անգամ, երբ որ մեր ֆիլմը կմտնի որևէ փառատոն, ես դրանց անունները հերթով կտամ, ովքեր որ փակել են այդ ֆիլմը։ Ուրեմն միակ ֆիլմը, որը որ չի ֆինանսավորվելու, փակվելա, մտելա, հիմա աշխատում է կաննում եւ հեսա կմտնի փառատոններ եւ շուկաներ, արդեն երկրներ կան, որտեղ վաճառքի պայմանագիր են կնքել մենք։ Այդ միակ ֆիլմը, որը աշխատում է կաննում, այն ֆիլմն է, որը որ փակել են Հայաստանում։ Բայց դիտա, այս թշնամանք չի, դավաճանություն չի, բայց այդ դրանց դուք մի հատ էլ գումար եք տալի, ասում եք գնացեք օֆիս ռեմոնտ արեք, մի հատ էլ գնացեք կան, ուրեմն կանը 20 թվից էս կոմ, կա օնլայն կան, նույն հանդիպումները նշանակում եք, հանդիպում եք, շատ լավ, անցած տարի աշխատեցինք մենք Երևանից, ոչ տաղավար եք վարձակալում, ոչ ավիատոմսերի գումար եք տալու, բայց տվել եք այդ երևի մի 10 միլիոն դրամ առնվազն ծախսել են, կարող է ես քիչ եմ ասում դեռ։ Վերի կացի գնացել եք կան, ոչ ֆիլմ ունեք կաննում ցույց տալու, ոչ կաննի ծրագրերում կաք, ոչ այնտեղ ձեր հետ հանդիպելու են, որտեղ ես գիտեմ այն մարդկանց, որոնք որ մեծ կինոյում եղանակ են ստեղծում, որոշումներ են կայացնում, այդ մարդիկ սկիզբ չեն էլ նայում, չեն էլ խոսում ձեր հետ, որտեղ գիտեն դուք ինչ եք արել Հայաստանում, որտեղ գիտեք դուք ֆիլմ եք փակել Հայաստանում, չեն էլ խոսում ձեր հետ եվրոպական ինդուստրիայի հիմնական խաղացողները, գնացել եք կան, որ ինչ խայտարակ լինեք։ Բոլոր նորմալ երկրները ծովափնյա մեծ տաղավարներ ունեն, Հայաստանը նկուղում միտեղ գնացել է հյուրասիրությունը արել, հյուրասիրության վիդեոն էլ ինձ ուղարկել էր ընկերս, որ ընդեղ է, այդ ամբողջ հյուրասիրության ժամանակ մենակ հայերեն էին խոսում, եթե հայերով պիտի գնայիք հայերին հյուրասիրեք, ստեղ հյուրասիրություն անեիք, ֆուրշետի մասնագետ են, օֆիս բացելուց էլ են հյուրասիրություն, այսինքն ինչ ասես անում է, սեմինարներ են անում, եսի ինչ ասես, բացի ֆիլմերի արտադրությունից, լավ ֆիլմ պիտի չլինի, եսա սրանց սկզբունքը։ Բայց ֆիլմը ներկայացնում երկրի դեմքը, չէ՞, Հայաստանի դեմքը, ֆիլմով կարող ենք ներկայանալ մեր աշխարհի մեջ։ Բայց ֆիլմը Հայաստանի դեմքը չներկայացնել, կամ այլանդակ ֆիլմերով ներկայացնել։ Դու այսօր ինչ է պրոպագանդվում։ Դե ես բազմաթիվ անգամներ ասել եմ, ված եմ զգում ասելուց, որտեղ իմ գոհեկաներն են, իվերչո ռեժիսորներ են, իրանք էլ մեղք չունեն, ես իրար չեմ մեղադրում, բայց նայեք, 18 թվին եկան, տատիկիս վարսերը ֆիլմը, որը արդեն նկարահանումների մեջ էր, ապօրինաբար կասեցրեցին, ապօրինաբար, որտեղ իրանց Լիլիթ Մակունցը ընդունեց, որ իրավունք չունեի կասեցնելու, փակեցին այդ ֆիլմը, այդ գումարը տվեցին Մել ֆիլմին եւ տվեցին Չնչիկ ֆիլմին, ընդեղ էլի ֆիլմեր կան։ Ուրեմն այդ ֆիլմերը, ես այդ ֆիլմերի ոչ դեմ բան ունեմ, ոչ էլ մեկը տրանսգենդերի մասին է, մեկը մի հատ աղի դեռահասի մասին է, որին բռնաբարում են, հետո էլ հայրը մորթում է, ինչի մասին ուզում են նկարեն, ինձ հետաքրքիր չի։ Չէ, այսինքն հայրենասիրական գաղափարը փոխա տրանսգենդերի։ Փակել տատիկիս վարձերը, այդ գումարը տալ այդ ֆիլմերին, դա հստակ մեսիջ է, ուղերձ է պետության կողմից,
որ ես եկել եմ, ես գլոբալիստական հասարակություն եմ ուզում ձևավորել, ինձ պետք չի ազգային ֆիլմ, ինձ պետք չեն ազգային գաղափարներ, Հովհաննես Գալստյան կամ Մարինե Զաքարյան, ինձ պետք չի, որ դու քո տատիկիս վարսերի մասին ազգային պատմություն պատմես, որտեղ հայի ինքնությունը, եվրոպացիները այդ ֆիլմը ֆինանսավորել էին, հույն էքսպերտ էր ֆինանսավորել, եզրակացություն էր տվել, որ այս ֆիլմը այն մասին է, թե ինչպես են հայերը ամենաանհավանական պայմաններում ուժ գտնում, ձև գտնում, երկ գտնում գոյատևելու։ Եվրոպացիները հասկացել են, դուք էստեղ ասում եք՝ «Հա, ոնց, հիմա մենք հակառակը, մենք նենց ենք անում, որ չգոյատևեն»։ Բայց նրանց հիմա այս ֆիլմը ուզում է ասի, որ քո ազգային ինքնությունը քեզ ստիպում է գոյատևել, այդ ի՞նչ է։ Եկել եք տվեք տրանսգենդերները, թող գնան, էլի տվեք տրանսգենդերների, 100 հատ, 1000 հատ ֆոնդ կա աշխարհում տրանսգենդերների մասին ֆիլմեր են նկարում, կարող լավ էլ ֆիլմեր են նկարում, չի հետաքրքրում ինձ։ Ինձ հետաքրքրում է դու պետություն, աշխարհում քանի հատ պետություն կա, որ կարող է իր ազգային ցտի միացյալ նահանգները, ամենա ուլտրա գլոբալիստական երկրները տենց բան չեն անի։ Ոնց ես դու արդեն սկսած ֆիլմդ, որի մեջ արդեն դրած է պետական ֆինանսավորում, փակում, այդ գումարը վերցնում տալիս ուրիշ ֆիլմերի։ Ինչի մասին է խոսքը։ Ձեր նոր նկարահանվող ֆիլմն է, չէ՞, իր քրեական պատմություն ունեցավ։ Այո, բեքսթեյջի վրա։ Մենք երկու ֆիլմ եկան, երկու տարբեր կոմիսիաներ, մի հատ կոմիսիա հիմնեցին, քրեական գործ հարուցեցին բեքսթեյջ ֆիլմի վրա, թողություն ֆիլմի վրա, 11 հանձնաժողովի անդամով վերցրել էին, որոշել էին, որ ես էլ այդ հաղորդ հանդիպմանը կայ, քեսից թողեցի դուս եկա, որտեղ հասկացա, որ ինչ որ պլան են գծել, ուզում են իրականացնել, դե ասցի իրականացրեք։ Եթե դուք այնքան հավ եք, որ չեք հասկանում, որ ռեժիսորի ֆիլմը փակելով դուք մենակ ուժ եք տալիս իրան, այ փակեք։ Ռեժիսորները իրանց բնավորությամբ մարդիկ են, որոնք որ ալարկոտ են, հասկանում եք, իրանք ունեն իրանք ներքին գաղափարները, ֆանտազիաները, ապրում են։ Բայց երբ որ դուք վերցնում եք իրա երեխան, իրա ֆիլմը ապօրինաբար փակում եք, դուք մի հատ ունե՞ց մոտիվացիա եք տալիս այդ ռեժիսորին, որ դա ամբողջ կյանքը ձեր քթից է վերելու դա։ Հիմա այդ 11 անդամներն են իմ մոտ նշած են, այն Kill Bill ֆիլմ կա մի հատ Տարանտինոյի նկարած, երբ որ ինքը անունները նշում է 6 հոգու, հետո ում սպանում է, ջնջում է այդ անունը, չէ՞։ Հիմա ես դες ֆիզիկապես իհարկե հարշվե արդարի չեմ հասցնի ինքս ինձ, ձեզ եմ խնայում, այլ ես չեմ գնա դրան, բայց այդ անունները միջով ես հերթով չջնջեմ, որ այս սրան հայտարակեց, այս սրան հայտարակեց, այս սրան հայտարակեց, ես չեմ վերջանա, որտեմ դուք լինելով մեկը կինոռեժիսոր, մեկը իբր թե ռեժիսոր, կլիպմեյքեր, մեկը իբր թե պրոդյուսեր, իմիջալով այդ պրոդյուսերին անդրադառնամ։ Հիմա կինոկենտրոնի գեղարվեստական խորհուրդ, գեղարվեստական, չգիտեմ ինչ ղեկավար, թե ինչու՞ այդ պրոդյուսեր է, որը 20 տարում մի հատ ֆիլմ է նկարել, եւ հիմա կինոկենտրոնը ուր գնում է, երեք կանոնում էլ ես տեսա, առաջինը այդ իրա նկարած ֆիլմի պոստերն է դնում։ Որ ֆիլմ։ Ուրեմն սրանք չնչիկը, ուրեմն այս մարդը, այս Մելիք Կարապետյանը կոչվում, ամբողջ կյանքը ղժում էր, որ նախորդ կինոկենտրոնում կոռուպցիա կա, կոռուպցիա կա, կոռուպցիա կա։ Բա հիմա դու եկել ես պետական աշխատող, պետական վարձատրվող գումարներով 4 տարի է տանում ես այդ ֆիլմը ամենտեղ ներկայացնում ես, բա կոռուպցիա պոզո փոճով ալն ու։ Էդի դուք էդ, այսինքն դուք ոչ թե ասում եք, որ նախկինը կոռուպցիա է անում, այլ ասում եք, որ դες մեկ վատ է, այլ ասում եք, չէ, էդի վատ չի, բայց պետք է մենք գանկանենք։ Բայց քեզ պետությունը 4 անգամ ֆինանսավորել է, հիմա դու վերցնում ես այդ ֆիլմը, որը որ արդեն էլ ոչ մեկ չի նայում, գովազդում են աննորմալ ձևով, արդեն ես իմ Facebook-ով բացում եմ, հոգնել եմ ջնջելուց այդ գովազդը։ Դուք պետական փողերով այդ ֆիլմը գովազդում ես, քո դու համ պետությունից գումար ես տանում, որտեղ աշխատող, համ այդ գումարները դնում ես այդ ֆիլմը գովազդելու վրա, բայց այդ կոռուպցիա չի։ Ձեզ թվում է դա մարսելու եք, ձեզ թվում է դուք խափել եք մեզ, եկել եք եւ կարող եք մատերի վրա ֆռռացնել։ Ամենա ծայրահեղ կոռուպցիան այս տարիներում է կինոյում։ Նույն ռեժիսորը 5 անգամ, 6 անգամ ֆինանսավորել է, բայց դա չի հրապարակվելու, ձեզ թվում է դա այնպես անցավ գնաց։ Ոչ, այդ ամեն ինչը դրվել է, իմ մեր մոտ այնպես մի հատ кейսը հավաքված, որ հեսա շատ արագ է դուս գալու ջրի երես։ Էնպես որ
իրանք սարսափելի ֆիլմերը, որ հիմա անում են, այդ Այսբերգի մի մասն է, քիչ են նկարում, տեսեք, մասնագիտական դաշտ չեմ ուզում մտնել, 800 միլիոնից 100 միլիոնն եք դուք դնում մեծ ֆիլմերի արտադրության վրա, երբ որ մենակ մեծ խաղարկային ֆիլմերն են, որ կարող են շուկայից գումար հետ բերել, այն մնացածը դուք կորցնում եք ռեմոնտի վրա, գործողումների, ուտելու, ֆուրշետների վրա, այդ գումարը կորած գումար է։ Հիմա այս 100 միլիոնը, որ դուք դնում եք, այդ ֆիլմերը անում եք, որոնք 5 օր չեն գնում, ֆիլմը նկարում են 17 տարի, 17 օր չի մնացել էկրանին, ոչ մեկ չի նայում այդ ֆիլմը, չեն ուզում նայեն, այդ ֆիլմը չի, այ, հանդիսացը չի ընդունում, միջազգային հանդիսացը նույնպես չի ընդունում, որտեղ 2 տարիա ոչ մի փառատոն էլ չի մտնում։ Հիմա այս 100 միլիոնն էլ եք ջնջում, բա ի՞նչ եք վերադարձնելու, ո՞նց եք աշխատացնելու ինդուստրիան։ Մենք ծրագիր էինք գրել Հարավային Կովկասում, որը աշխատեց Վրաստանում, ընդեղ էլ պետությունը տալիս էր մոտավորապես 2 միլիոն եվրո, մոտ 3 միլիոն դոլար կինոին։ Վրաստանը այդ 3 միլիոն դոլարը կարողանում էր այնպես անել, որ միջազգային ներդրումներով, միջազգային գործընկերներ բերելով վրացական ֆիլմեր, այս 2 միլիոնը կամ 3 միլիոն դոլարը դառնում էր 12, 3 անգամ աճում էր այդ բյուջեն։ Հələ հիմա էլ նոր ծրագիր է արել Վերումա Վրաստանում նկարում է 35 միլիոն դոլար ներդրում ա եղել վերջին 4 տարում Վրաստանում միջազգային խմբեր է եկել նկարել են։ Այդ ի՞նչ կա Վրաստանում, որ չկա Հայաստանում։ Ինչի մենք չենք կարողանում բերենք, որովհետև այդ համակարգը կինոյի պետական կառավարման մի խնդիր ունի՝ փող կրծել, փող քերել այդ 800 միլիոնից։ Ոչ թե նոր ինվեստիցիաներ վերել եւ հայկական կինոն զարգացնել։ Լավելի փող կրծեն, փող քերեն, բայց կարող են տաղանդավոր ռեժիսորի միջոցով դա անել, ավելի շատ կլինի։ Ես ճիշտ տրամաբանական չի, ավելի այնպիսի մարդու ընտրեն, որ ֆիլմը ավելի լավ նայվի, ավելի ընդունվի եւ ավելի շատ գումար կբերի։ Կինո արտադրողի համար, կինո պրոդյուսերի համար։ Իրա միակ նպատակը ֆիլմից գումար աշխատելն է։ Այդ ռեժիսորներն են, որ ամբիցիաներ ունեն, որ կիսվեն իրանց երազներով, ունենան փառք, դառնան սիրելի, չգիտեմ, ստանան մրցանակներ, այդ գլուխ գովան, այդ արվեստագետներն են։ Իսկ պրոդյուսերները մի խնդիր ունեն՝ գումար աշխատել կինոյով, անել այնպիսի ֆիլմ, որը լինի արդյունավետ։ Հիմա պետությունը պրոդյուսեր է, որտեղ պետությունը ներդրում է անում կինոյի մեջ, բայց այնքան վատ պրոդյուսեր է, որ ինքը ներդրում է անում կինոյի մեջ ու այդ ներդրումից ուզում է փող գողանա, տանի տուն, ոչ թե լավ ներդրում անի, այդ ֆիլմը վաճառվի եւ իրան հետ բերի փող, չէ, ինքը գումար դնի եւ այդ գումարից գողանա, հետո ինչ ֆիլմ կանեն, կանեն, հատուկ ընտրում են նենց ռեժիսորների, որոնց վրա կարում են փող աշխատեն, փող տանեն, ինչ էլ նկարում են, նկարում են, քանի հատ կիսատ ֆիլմ կա, որ չի վերջացել։ Հուսական աշխարհը, մշակույթի աշխարհը, թվում է պետք է համախմբված լինեն մշակույթի գործիչները, երբ ձեր ֆիլմի վրա քրեական գործ հարուցեցին, ձեր կողքին կանգնեցին մարդիկ, որոնք սատարեցին, որպիսի խոսեն այդ անարդարությունից։ Իմ գոհեկաները այն վհուկների շաբաշ էին անում, երջանկացել էին, Facebook-ի գրառումներով երջանկացել էին, որ Հովհաննես Գալստյանի վրա քրեական գործ կա։ Հիմա էլ երջանկացել են, որ Արմեն Գրիգորյանին տարել են կալանավորել։ Գիտեք, Կաննի օրը, չէ՞, Կաննի բացման օրը եւ հայկական կինոկառույցները, կինեմատոգրաֆիստների միություն կա, ես իմ չգիտեմ, պրոդյուսերների գիլդիա կա եւ այլն, համոզված եմ Արմենին էլ խնդրել են, որ գնա այդ գիլդիայի մեջ ընդգրկվի։ Ծպտուն չեն անում, ծպտուն, մարդուն բանավոր խոսքի համար, Արմեն Գրիգորյանի բանավոր խոսքի համար տարել կալանավորել են, ոչ քրեական գործ են հարել, ես ինչ են արել, ես ինչ են արել, տարել կալանավորել են մի անգամ, ծպտուն չկա։ Ինչ է ասել Արմեն Գրիգորյանը, ես ոյակ ընկերներ ունեմ Շիրակի մարզում էլ, Արարատի մարզում էլ, այդ ընկերներից ոչ մեկը չի երջանկացել, որ Արմենին տարել նստացրել են, որտեղ Արմենը ինչ է ասել, Արմենը հղում է արել մեր պատմական դաժան փաստերին, Արմենը հղում է արել, որ 20-ական թվերին Ալեքսանդրապոլի պայմանագրից հետո դաժան բաներ են արել թուրքերը հայերի հետ, որևէ մեկին անձնապեսվի, հիմա պետք է դնեք պատմությանը անդրադարձի համար, տանեք մարդուն կալանավորեք, այդ գործով դուժող կա, ո՞վ է այդ գործով դուժողը, ո՞ւմ է Արմենը ասել, այդ ցավ դնենք մի կողմ, ես իրավական, բարոյական գնահատական, կինեմատոգրաֆիստներ կմեռել եք դուք,
Պիտի գան ամեն մեկի տականջից բռնեն տանեն, որ հասկանաք, որ չի կարող կինո համայնքը լուր մնա եւ ասի դե լավ, հիմա Արմեն նայել, տարել են, տարել են։ Ինքը կոպիտ է խոսում, աշկերտ թայնել, հանու ճիշտ տանում կոպիտը, բայց երկիրը պրծնում է արդեն երկիրը։ Դուք տեսել եք ձեր վարչապետը ոնց է քայլում եւ թշնամական երկրի վարչապետի հետ հանդիպման ժամանակ գլուխը կախ, նայել հռռում է։ 30 տարի երազել են, որ տենց հռռան հայերի վրա, հասել են նպատակներին, հռռում են։ Եբա ծպտում դուք չեք անում, Արմենը ձեր փոխարեն ավելի ագրեսիվ է խոսում։ Էի հետո, ուրեմն դրա համար իրան պետք է, ուրեմն աշխարհում տենց բան չի եղել, որ ազատ խոսքը կամ ազատ մտածող մարդուն սահմանափակեն եւ նա լռի։ Չկա տենց բան։ Ֆիզիկապես էլ ոչնչացնեն նրա մտքերը, հետո ավելի մեծ ազդեցությամբ տարածվելու են։ Չկա տենց բան։ Ոնց կարելի է ազատ մարդուն ճնշել վերբալ խոսքի համար։ Դա հիմա հասել ենք ու ամենամեծ ամոթը բարոյական այդ դեգրադացման ամենավերջի աստիճանն է, որ կինեմատոգրաֆիստներին ոնց որ ոչ մի բան չի եղել, չգիտենք։ Դուրս են եկել փողոց, պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, եւ այդտեղ ես տեսնում եմ Մհեր Մկրտչյանին, ռեժիսորներից ձեզ եմ տեսնում։ Ո՞ր են մեր ռեժիսորները, որ արձանագրեն այս պատմական փաստը, չէ՞ տեղի ունենում։ Ժողովուրդը 4 տարի առաջ ոտքի ելավ, մերժեց նախկիններին, ընտրեց Նիկոլ Փաշինյանին, հիմա էլ հակառակն է, ժողովուրդն է, չէ՞, ուսում իր հրաժարականը։ Ես իրանց փոխարեն ոչ մի բան չեմ կարող ասել, ես վստահ եմ, որ չեն էլ դուրս գա, որովհետև կախում ունեն պետական ֆինանսավորումից, իսկ հիմա մեր պետական համակարգը այնքան նվաստ է, այնքան վատն է, որ կարող է մի ռեժիսորի, որը դուրս է եկել, նրան զրկի ֆինանսավորումից։ Տատիկիս վարսերը ֆիլմը ֆինանսավորումը կասեցնող հանձնաժողովի անդամը, գիտեք ինձ ինչ ասել, երիտասարդ աղջիկ մի հատ։ Ասել է պարոն Գալստյան, մենք ձեր ֆինանսավորումը մերժեցինք, որովհետև դուք հեղափոխությանը չարժակցեցիք։ Դուք պատկերացնում եք այդ ինչա։ Այդ քրեական գործի ինքը իր վրա հայտարարել գիրա տվել, որ ինձ տարեք նստացրեք, որովհետև ես այդպես բան չի, այդպես չի լինում։ Չի լինում ռեժիսորը ռեժիսոր, որովհետև աջակցել է ձեր հեղափոխությանը, ուրեմն ռեժիսոր չի, եթե չի աջակցել ձեր հեղափոխությանը։ Է հիմա դրա համար էլ իմ օրինակի վրա վախենում են, ասում են՝ լավ, կարող է հանգարց կինոկենտրոնը մեզ կոպեկ ա տալիս, վերկանանք գնանք հրաժարական պահանջենք, զրկվենք այդ կոպեկից։ Այ վերկացեք, գնացեք, որովհետև պետական գումարներից որ զրկվեք, մեր նման աշխատեք եվրոպական գումարներ։ Բայց չեմ վախենում, որ դուրը մի օր կծեցի թուրքը իրենց։ Դե գիտեք ինչ, նախ կմնան այդ աթորներին, կլինի այդ աշխատը։ Կան մարազմացիկ դեմքեր, մարազմացիկ ես ու հոգեկան հիվանդներ, որ ես վստահ եմ, որ եթե գան այդ մարդու դուրը ջարդեն, մտնեն թուրքերը եւ իրան բռնաբարեն, ինքը կասի կռելն է մեղավոր։ Նախկիններն են մեղավոր։ Պուտինն է մեղավոր, չգիտեմ ով ասես մեղավոր է, բացի այն մարդուց, ով որ իր դռները բացեց, եկան դրանք հասան ստեղ։ Այդ ջայլամներ են, որոնց համար բոլորը մեղավոր են, բացի իրանց ջայլամությանը։ Իրանք մեղավոր են, բայց իրանք այս բանի հետ, գիտեք, եթե այդ կենցաղային մակարդակից դուրս գանք, այս իշխանությունը, պարտված իշխանությունը, ինքը չի կարող շարունակի այդ բանակցությունների լոգիկան, այդ իր հետ չեն բանակցում, իրան հաղթել են, հասկանում եք, ոնց որ ֆուտբոլի թիմը 4-0 տարվի առաջի խաղակեսից հետո երկրորդ խաղակեսին ոչ մեկին չփոխեն, ասեն գնացեք, տենց չի լինում, երկրորդ խաղակեսին 8-0 կտարվեն, 16-0 կտարվեն։ Թիմը տարվում է, փոփոխություններ են անում այդ թիմի մեջ, որ նոր մարդիկ դուրս գան, նորանան են։ Էհա դուք գիտեք, մի հատ ավելի խորը մասնագիտական տեղ մտնենք։ Կինոյում կան տիպեր, արխիտիպային հերոսներ, ու կան օրինակ underdog, underdog-ը դա մի հատ հերոս է, որը միշտ շատ ծանր պայմաններում, այսինքն շան տակ է, շունը իրան խեղտում է եւ ինքը անընդհատ փորձում է դուրս գալ այդ ծանր վիճակից եւ հաղթահարել այդ վիճակը։ Կինոյում հետաքրքիր է հետևել, որովհետեւ դուք տեսնում եք, որ այդ մարդը արդարության համար կամ իր ինքնապաշտպանության համար պայքարում, որպեսզի դուրս գա այդ վիճակից։ Նայում եք, նայում եք, նայում եք, հետո ի վերջո ինքը այդ վիճակից դուրս է գալիս, որպես կանոն հոլիվուդյան սխեմայում դուք էլ իրան ծապ եք տալիս։ Բայց հիմա մեր վարչապետը, որը որ նստած է այդ վարչի, կլաս դասական underdog է ու ամբողջ կյանքում է եղել underdog։ Ու երբ որ ինքը հաղթեց, իրան բերեցին իշխանության, ինքը ստացավ ամեն ինչ,
ժողովրդի աջակցություն, արտասահմանյան գործակալական ցանցի ֆինանս, ամեն ինչ անսահմանափակ, բայց ինքը նորից գնաց իր անդերդոգի կարգավիճակին, սկսեց թշնամիներ մանգալ, սև ու սպիտակ, նախքին ներկա, հարցակվեց դատարանների վրա, հրահրեց պատերազմ, որովհետև այդ մարդը ինքը որպես կերպար անդերդոգա, ինքը անընդհատ ուզում է իրան ճնշեն, ինքը հաղթահարի, էհո այդ ցավը իր գլուխը, բայց մենք որպես ազգ չենք ուզում ազգովի դառնանք անդերդոգ, մենք չենք ուզում, կա դրամատիկ ուրիշ հերոս, կոչվում է իդլ, այդլ, կուրկ, որը որ պաշտամունքի առարկա եւ այլն եւ այլն, եւ կա երրորդ հերոսը, որը մեզնից մեկն է, մեր նման մարդ է, հիմա մենք ուզում ենք նախագահ այն նրա նման, նրա նման, նրա նման, որ երբ որ իրան դարձնում են կուրկ, իրան տալիս են 88% կամ չգիտեմ 60% համակրանք, ինքը գնա օգտագործի այդ ռեսուրսը եւ կարգավորի երկիրը, ոչ թե գա ու սկսի թշնամիներ մանգալ։ Ինչ անես, դուք եկել եք իշխանության, ձեզ տվել են անսահմանափակ իշխանություն, ձեզ այդ հերիք չի, դատել Հովհանես Գալստյանի դեմ պայքարեք, որովհետև ինքը մեզ չի աջակցել։ Հա, հետո կամ դուք որտեից վեցրեցիք, որ ես չեմ աջակցել։ Ի պետք է գայի կապիկություն անեի ձեր մոտ, բարձանայի հարթակին ճվայի, ղժայի, որ ասեք աջակցելը։ Մտատիկիս վարսերը ֆիլմի ժամանակ, նախկինների ժամանակիր, չէ՞։ Այո։ Դուք նույնպես հացադուլ էիք անում։ Ես միշտ ունեցել եմ պրոբլեմ։ Նախկիններ կա, խնդիրը վիճակն է։ Ես այն գլխից ասել եմ, որ Հայաստանում կինոյի կառավարման մոդելը սովետական միությունից ԵՍԿՕՄ չի անցել։ Դու պետություն փող ես տալի այդ կառույցին, այդ կառույցի ղեկավարները նենց մարդիկ են, որ իրանք չեն տիրապետում ժամանակակից կինոյի զարգացման ուղություններին, զարգացման ձևը, զարգացման քաղաքականությունը կինոյի չեն հասկանում այդ մարդիկ, չեն հասկանում հիմա կինոն ուր է գնում։ Դրա համար էլ ամբախ-զամբախ իրանց բարեկամներին, ցանոթներին փող են տալի, ինչ որ մի բան անում են։ Եվ ես այդ դրա դեմ միշտ պայքարել եմ, տարբերությունը նայա, որ թե Քոչարյանի, Ռոբերտ Քոչարյանի օրոք եմ ես նկարել եւ կոնֆլիկտներ ունեցել կինոկենտրոնում, թե Սերսացյանի ժամանակ եմ կոնֆլիկտ։ Այն ժամանակ ինձ հրավիրում էին մշակույթի նախարարություն, կինոկենտրոն եւ ասում էին՝ լավ, մենք մեր գլոբալ իմաստով համակարգը, որ դու ասում ես, չեն կարող փոխել, բայց արի հասկանանք այս քո ասած խնդրեմը ինչով է քեզ առնչվում, քո խնդիրը լուծենք, դու նկարի, մյուսների հետ կապված խնդիրը չենք կարող լուծել։ Իսկ լսում էին ձեզ։ Իհարկե, Հասմիկ Ստիպանովնան, Հասմիկ Պողոսյանը, մշակույթի նախարար, ինձ հրավիրել էր հանդիպման եւ ասում էր՝ Հովիկ ջան, դու ինչ որ ասում ես, մենք քո հետ համաձայն ենք, բայց մենք չենք կարա այդ անենք, մենք մասնակից չենք, մտի մշակույթի նախարարություն կամ կինոկենտրոն, ուղումներ արա, դզի, օր քո կյանքից կտրի 3 տարի, 4 տարի, 5 տարի, արա այդ փոփոխությունները, գնա էլի կինոտ նկարի, բայց ես ասում եմ, ես չեմ կարա, ես չեմ կարող ժամը 9-ին վեր կանամ, գալ ստուգ կապեմ, գնամ նախարարությունում աշխատեմ չինովնիկ կամ կինոկենտրոնում աշխատեմ, ես ձեզ ասում եմ, այս փոփոխությունները արեք, արեք, կինոն կաշխատի։ Ինքն ասում է, դու շատ ռադիկալ փոփոխություն, դու ասում ես 200 քանի մարդու աշխատավարձի զրկեք, որովհետև այդ կինոկենտրոնի վրա բալաստ են նստած, այդ գումարը ուղեք մեծ կինո ինդուստրիա։ Ես եթե գամ, տենց էլ անելու եմ, տենց էլ անելու եմ, գիտեք, կինոյում տենց պետք է արվի, կինոյում պետությունը տա ունի 800 միլիոն, դա շատ քիչ է, ուրեմն 100 անգամ ավելի բիրտ պետք է վարվել այդ գումարների հետ, ոչ մի կոպեկ պետք չկորի, դուք պետք է միայն ներդրում ապահովեք, բերեք նոր գումարներ ու անեք մեծ ֆիլմեր ու հանեք մեծ շուկա։ Այսօր ինչ ֆիլմերի պակաս ունենք։ Դե գիտեք, ժանրային առումով միշտ ունենք լավ ֆիլմերի պակաս, լավ ֆիլմեր չկան, եթե ձեզ հարցնեն ձեր սիրածի ինչ հայկական լավ ֆիլմ գիտեք, դուք ասելու եք մենք ենք մեր սարերը, մեր մանկության տանգոն, չգիտեմ, 20-րդ դարի երկրորդ կեսով այդ ֆիլմերը վերջանում են, հիմա չկան ֆիլմեր, նկարում են գրեհիկ, վատ, անորակ, մասնագիտական իմաստով այն, որ 3 րոպեից ավել չես կարող նայես, որտեղ այնքան վատն են։ Իսկ դերասանները, ճիշտ դերասանների են ընտրում որպես կինո, դերասանները մի դերասանությունը դա մի մասնագիտություն է, որը որքան ազատ է թատրոնի բեմում, նույնքան կաղապարված է ու կաշկանդված է կինոյի կադրի մեջ։ Դերասանները կախված են ռեժիսորներից։ Մենք ունենք լավ դերասաններ, որոնց այդ ցավոք սրտի մեծ աշխատանք է պետք, իրանք պիտի լավ ռեժիսորների ձեռքի տակ լինեն, որպիսի դրսևորվեն։ Մենք ունենք դերասաններ, որոնք նվիրված են, որոնք տաղանդավոր են, որոնք, ես օրինակ իմ վերջի ֆիլմում բեքսթեջը, որ հիմա դուրս կգա էկրան, աշխատել եմ Վիվիեն Վաստաջյանի հետ, այդ հրաշքեր աշխատել, Խորեն Լևոնյանի հետ հրաշքեր աշխատել,
շատ ապսոսում եմ, որ Խորիկի հետ առաջ չծանոթ չեմ եղել ու մենք երկար չենք զրուցել, որտեղ ինքը կերպարը հասկանում էր կես բարից, պետք էլ չէր, որ դու իրան ասեիր, ուղղակի բերում էիր իրան միջավայր ու ինքը անում էր։ Լիլիթ Հակոբյանը Գերմանիայից իր հետ աշխատել են, Ֆրիդա Յորկը, Էլիկա, հոյակապ դերասաններ են, ու պետք է մի բան գալ, նկարահանման հրապարակ, լավ սցենար ստանալ ու շատ լավ դրսևորվել։ Ամեն ինչ ունենք, հասկանում եք, մենք հիմա ես ստացել եմ իմ ֆիլմի պոստերները, պետք է տեսնեք այդ ինչ են արել այդ պոստերների հետ, Լյուքսեմբուրգի, ֆրանսիական ընկերությունը Լյուքսեմբուրգի գումարներով պոստերներ է տպել, հիացած ֆիլմի կոստյումներով, դերասաններով, այսինքն իրանք այդ տեսել են, սրանք վերցրել են այդ ֆիլմը փակել են, որտեղ չեն տեսնում, որտեղ անգրագետի համար, տգետի համար ամենամեծ թշնամին գիտելիքն է, գիտեք, դա օ, եթե ինքը տգետ է, ամբողջ կյանքը արել է ախմախ ֆիլմեր, մեկ էլ որ դա տեսնում է, ինքը չի ասում, վայ ես ինչ լավն եմ, ասում է, վայ ոնց անեմ, փակեմ, ուրիշները չտենան սա, որտեղ մենք անում ենք մռայլ մուգ ֆիլմեր, այս մարդը անում է սենց մի հատ ֆիլմ, արեք այդ փակենք չերևա։ Հիմա նայեք, մենք որպես պատերազմում պարտված ժողովուրդ, որը շատ դաժանգոն է, շատ, շատ, հիմա օրեր են լինում, ես երեկ լսում էի այդ հերոս Մայոր Արուշանյանի զոհված մոր խոսքը, չգիտեմ, դա էմոցիոնալ այնքան ծանր ստրես էր, որ ոնց որ աչքիս առաջ գա 15 թիվը, լավ ինչի՞ է մեր ճակատ, ինչի՞ ենք մենք անընդհատ տուժում մեր դավաճանների ձեռով, ինչի՞ էլի, ինչի՞ թշնամին գիտի, որ չէ որ պատմության մեջ ամեն ինչ կրկնվում է, ուրեմն իրանք է գիտեն, որ այսա հայերին մի քիչ նեղես, իրանց մեջից կհայտնվեն թշնամիներ, իրանց մեջից կհայտնվեն դավաճաններ, որոնք կգան թշնամուն ծառայելու համար, կգնան նրանց կմորթեն, էլ պետք չի, որ մենք խառնվենք, ուղղակի իրանց համար մի քիչ անտանելի պայմաններ ստեղծեք ու վսյո, կտեսնեք իրանք ներսում ոնց իրանց դավաճանները, իրանց գլուխները կուտեն։ Այդ ամեն ինչը մենք պետք է շատ արագ դրանից ձերբազատվենք, մեզ պետք են ֆիլմեր հայի ոգեղենության, անկոտրելիության վերաբերյալ, մեզ պետք են հերոսներ, որոնք այն կլասիկ, իսկական անդերդոգի նման հաղթահարում են այդ ամեն ինչը, որոնք հաղթում են, երբ հաղթում են իրանց ոգեղենությամբ, իրանց խելքով, իրանց քաջությամբ, հայը այդպիսին է։ Բայց անում եք այդպիսի ֆիլմը քրեական գործ են հարուցում։ Դե պետք է նախ սրանց մաքրես, հետո նոր այդպիսի ֆիլմեր անես, որ այդպիսի ֆիլմեր անես, հետո էլ սենց չեն լինի, գիտեք, արվեստագետները մեծ առաքելություն ունեն, ինչպես նույն նման առաքելություն ունի եկեղեցին, իրանք պետք է չենթարկվեն օրվա իշխանությանը, որովհետև իրանք հավերժության հետ գործ ունեն, դուք ֆիլմ եք անում, որը պիտի նայեն ձեզնից հետո հարյուրավոր տարիներ, իսկ այդ իշխանությունը գնալու է, իմ օրոք ես շփվել եմ մշակույթի 10 հատ նախարարի, ես վերջի 6 հատ նախարարը մշակույթի, ոնց որ նվերը լինեն, հասկանում եք, Արմեն Ամիրյանը իմ դեմ հիմա դատական հայցատվել, Իրանից առաջ եղել է Հասմիկ Ստեփանովնան, Հասմիկ Պողոսյանը, որը ինձ տվել է մշակույթի նախարարության բարձրագույն պարգև ոսկի մեդալ։ Այդրանից հետո եկել է Լիլիթ Մակունցը, որը ասել է, որ իրա հանդեպ օրենք է։ 2011 թվականին եք չէ՞ ստացել։ Հա, 2011 թվականին խշշված զուգահեռներ ֆիլմի համար։ Հետո եկել է Մակունցը, որ ասել է, այս մարդու հանդեպ մենք օրենք ենք հաղթել, ինքը պետք է նկարի։ Իրանից հետո եկել է Ղարիբյան Նազենին, որը ասել է, չէ, ինքը հանցագործա իմ ընկերներին, իմ գործընկերներին Եվրոպան համակներագրել, որ իր դեմ քրեական գործ կա, իրան մի ֆինանսավորեք, այնքան անգրագետ լինելով չհասկանալով, որ եթե այդ մարդիկ իմ ֆիլմի մեջ ներդրում են, արա ատամներով պահելու են այդ ներդրումը, իրանք երկու անգամ ավելացրել են ներդրումը, որ ես վերջացնեմ ֆիլմը, այդ էլ չեն հասկանում։ Լավ, Նազենի Ղարիբյանից հետո եկել է մի ուշ նախարարը, այս Արայի Քարությունյանը, որ ասել է, լավ, թե թող նկարի թողությունը հանրայինի հետ, հետո եկել է այս Դումանյանը, որ ասում է, չէ, ես գործ չունեմ ձեր հետ, ձեր վրա քրեական գործ կա, 6 հատ մինիստր է, մեկը մեկին հակառակ բան է ասում, իսկ ես ոնց կամ նենց էլ կամ, այդ 6 հատ մինիստրից հիմա ոչ մեկը չի զբաղվում մշակույթով, ոչ մեկը, իսկ ես նստած եմ իմ նկարահանման հրապարակում, նկարում եմ իմ ֆիլմը, այդ է մեր տարբերությունը, իրանք գնացող են, իսկ մի իմ ֆիլմը մնացող է, այս է իրանց սաղ պատերազմը իմ հետ, է հա, պատերազմ եք, ես ասում եմ ինձ օգուտ է, է պատերազմ եք, դրանով ինձ մենակ ուժեղացնում եք, սրանք պարզ ճշմարտություններ են, հասկանում եք, ռեժիսորները պետք չգնան իշխանության կաբլուկի տակ մտնեն,
ռեժիսորները իրավունք չունեն այդպեսին լինելու, այտենց իրանք չեն կարա կինո նկարեն։ Հիմա ես նայում եմ ջահել շատ լավ ռեժիսորներ կան, որոնք ազատամիտ են, բայց իրանց մեջ էլ կան ջահել ռեժիսորներ, որոնք իշխանության, այտենց չգիտեմ, են ամենատաք վայրերում ապրում են։ Դա այդ հայտարարությունը, դա չեք կարա կինո նկարեք։ Դուրս եկեք միաթը տեղից, եղեք ազատ, որ կարողանաք ինչ-որ բան անեք։ Ես վստահ եմ, որ ես ամեն ինչից հետո գալու եմ կինոյում վերել, ունախ վստահ եմ, որտեվ ես ամեն ինչ անելու եմ դրա համար և ունեմ շատ լավ գործընկերներ, որոնք իրանք նույնպես անելու են։ Մենք վերելու ենք նոր հայկական կինո նորմալ այդ արտադրական մոդելը, որը հիմա կա, դեռ վռնդելու ենք այդ մարդկանց, և վերջ, ամեն ինչ լինելու է լավ։ Սերիալների մասին ինչ կասեք, որ հիմա նկարահանվում է, սցենարները նրանց ինչ։ Ես այդ սերիալների հետ կապ չունեմ, չեմ նայում, բայց գիտեմ, որ խայտառակություն են, և այդ սերիալների շնորհիվ է, որ մենք այսօր ունենք սենց հասարակություն, որը 2 կոպեկից ենքոմ, քթից ենքոմ, այսօր բաթերի ունեցածից ենքոմ բան չի տեսնում, որտեվ այդ սերիալները իրան դրան են բերել, կենցաղ, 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 սա սրան դավաճանես, նա նրան խապես, նա նրան սպանես, ու այդ ամեն ինչը այնքան ցածր մակարդակով, որ այդ մարդկանց չեղած ուղեղներն էլ լրիվ դառնում է հարթ, իրանք մտածում են, բայց մենք ինչ ենք խոսում, հլը մի հատ հիշեք, ես բանը, որ եկավ այսօրվա քաղաքական էլիտան, ով էր նրանց կուրքը, Հայկո Մկո սերիալից կարգին հաղորդումից էին անընդհատ վերում, մեջբերումներ, հայդ վարչապետը ումից էր մեր, ինչ խոսում էր, ասում էր Հայկո Մկո, Հայկո Մկոյի վրա դաստիարակվեցիք, դրա համար ենք այսօրին, այդ է պրոբլեմը, մոռացան, որ Հայկո Մկոն, ինչի՞ Հայկո Մկոն եղել է Փարաջանով, եղել է Արամ Խաչատրյանի երաշխիքի վրա, միգուցե զարգացնեք հասարակությունը, ոչ թե Արամ Ասատրյանը շատ լավ մարդ է, բայց իր երկերի վրա չեն դաստիարակում մատաղսերունդը, չէ, դաստիարակում են Բախի վրա, Մոցարտի վրա, իսկ եթե ազգային եք ուզում, Կոմիտասի վրա ու Արամ Խաչատրյանի վրա, ի՞նչ կան, դա այնքան պարզ բան է, դա միայն ոչ թե չհասկանալով են բերում վատ ճաշակ, այլ հասկանալով բերում են վատ ճաշակ, որ կրթեն վատ սերունդ, որտեղ անգրագետ սերունդին հեշտ է կառավարելը։ Հիմա նայեք մի հատ, երեկ բաբշի այդ խայտառակությունը, չէ՞, այդ միջնակարգ կրթության աղջիկը դարձել է պատգամավոր, ապրեք, էլ ինչ կարաք պրոպագանդեք, պրոպագանդեք, դա պրոպագանդա է, որ ոչ մի խնդիր չունես, Բալիկ ջան, գնա դպրոցը ավարտի, մենակ արի ստորագրի, որ մեր գաղափարախոսությունը ճիշտ է, այս մարդը ինչ ասի մեր փրկիչն է, ու վսյո, գնա դարի պարլամենտ, պարլամենտ, դուք հասկանում եք ինչա պարլամենտը, հլը միատ նայեք Անգլիայի պարլամենտը, միատ նորմալ եվրոպական երկրների պարլամենտները նայեք, ընդեղ կարող է ինչ-որ մեկը սողոսկի, որը որ ոչ մի բան իրանից չի եկել, ոչ մի պատմություն չի, կարող շատ լավ աղջիկը ինչ կապ ունի պարլամենտի հետ, անգրագիտության, արդեն մենք չգիտեմ ուր ենք հասել, էլի այդ բնորոշ չի հային, հայը միշտ եղել է շատ բարձր, հասկանում եք, մենք մեր աշխարհը մեզնից ակնկալում է նախ և առաջ հոգևոր արժեքներ, վերջ, մենք ուրիշ բան չունենք, հիմա եկել են բլեֆ են, խնդատ մարդու ծիծաղ է գալի, ասում հայկական ժողովրդավարությունը դա բրենդ է, մենք աշխարհի եղբայրը, ի՞նչ ասես դրան, էլի, ի՞նչ ասես, այդ ոչ մի համեմատության, ոչ մի բանի հետ, բրենդը հայկական գիր գրականությունն է, բրենդը հայկական արվեստն է, հայկական ձեռագրերն են, մատենադարանն է բրենդը։ Եվ կինոն, եթե լավ ֆիլմ նկարենք, այն ինչ կապ ունի արվեստի հետ, ուրիշ բան աշխարհին տալու դու չունես, ջուրն է հայկական լավը, միրգն է հայկական լավը, չգիտեմ, հայ կանայք են լավը որպես մայրեր, որ կարան իրանց սկզբունքները մայրության ցույց տան աշխարհին, այդ է բրենդը, հայկական ընտանիքն է բրենդ, հայկական ընտանեկան արժեքները բրենդ են։ Լավ, դուք էլ եք մասնակցում, փորձում են զարթնեցնել Լաոին, Լաոն զարթնել է, շարունակությունը։ Անպայման զարթնել է, իհարկե զարթնացա։ Շարունակությունը ինչ, գիտեք, ստեղ հակասական է, ես ինքս էլ եմ լինում պահեր, որ նեղվում եմ, ասում եմ, վերջ պետք է անցնել կոշտ մեթոդների, հետև է ժողովուրդը սենց կարողա հոգնի, մաշվի, երեկոն գալիս է, տեսնում ես այդ լուսավոր, այդ ջահել երեխեքին, որ լուս են գալի, ու մտածում եմ, ասում եմ, չէ, այս ճանապարհ է, այս ճանապարհ է, այս ճանապարհով էլ կարելի է գնալ, պետք է գնալ,
Մարդիկ քայլում են փողոցներով, մարդիկ այդ եսելի եմ ասել, այդ Երևանը հետ են բերում իրանց, սիրում են այդ փողոցները, փայփայում են այդ փողոցները, ընթացքը, որի մեջից առաջանում են հերոսներ, ուժեղ մարդիկ, կոպվում են, դե հա, այս էլ է ճանապարհ, սրա ալտերնատիվը շատ բարդ է, որովհետև եթե մենք ընտրենք բախումների ճանապարհը, ինչը որ իրանք արեցին, որովհետև իրանք եկան կոշտ մեթոդները սկսեցին դռներ ջարդել, պետական օբյեկտներ գրավել, որովհետև հետևներում ուժ կար կանգնած։ Այս շարժման հետևը չկա ուժ միջազգային, միջազգային գումարներ չկան այս շարժման մեջ։ Այդ մարդիկ ընդեղ ամիսով այդ հրապարակում են եւ դու տեսնում ես իրանց վրայից, որ իրանք ծանր վատ պայմաններում են, բայց մնում են, որովհետև իրանք գաղափարի համար են։ Այս շարժումը ոչ մեկ չի ֆինանսավորում, ի տարբերության 18 թվի շարժմանը, որը երբ որ այս պատմության այս էջը փակվի, սա ֆինանսավորման աղբյուրները դուրս կգան ջրի երես։ Իսկ եթե ոչինչ չկատարվի, այդ Նիկոլ Փաշինյանը մնա հիասթափություն, չի լինի, չեն հետ կնա։ Պատմությունը չի ընդունում այդպիսի բան։ Եթե իրանք ինչ որ մի կերպ, ես այդ մասին չեմ էլ ուզում մտածեմ, բայց եթե ինչ որ մի կերպ այս ալիքը լրացնեն, ընդամենը 3 ամիս հետո, սեպտեմբերին, հոկտեմբերին, նոեմբերին ստանալու են շատ ավելի բարձր, շատ ավելի ծանր ալիք։ Դրա համար հիմա ելքը մեկն է, ես էլի եմ ասել, այս ժողովրդական, այս համառ շարժման դեմ, այս երիտասարդ երեխեքի դեմ մի հատ ելք ունեն, նստեն երկխոսության, որի առաջի կետը պիտի լինի քաղ բանտարկյալներին ազատելը, ներառյալ Արմեն Գրիգորյանին, որ նույնպես ես համարում եմ խղճի բանտարկյալ եւ քաղ բանտարկյալ, իսկ վերջին կետը պետք է լինի անցնում հրաժարականը, պրոստը հրաժարական տվեք, գնացեք։ Բայց չի ուզում հրաժարական տա։ Դե չի ուզում, մենք էլ չենք ուզում, որ ինքը չտա։ Դե պատմությունը չի հասկանում մի հոգու անվերջանալի իշխանության մնալը, դա չի լինում աշխարհում։ Ամենադաժան դիկտատորները ամենադաժան վերջն են ունենում։ Է հիմա այդ միջազգային հիմա աշխարհը խառնա ռուս աշխարհ պատերազմը, որտեղ այնտեղ ռուս-ուկրաինական պատերազմ չի, այնտեղ ռուս աշխարհ պատերազմ է գնում։ Հայաստանը իսկի ուշադրություն չեն դարձնում։ Ես ձեզ մի հատ ասացի, որ իմ եվրոպական գործընկերները, երբ որ իմ ֆիլմի մեջ ներդրում էին արել, հետո որ սրանք գրեցին, ասցին ինքը հանցագործա էս այնա, իրանք գրեցին, ասացին, «Սիս ի՞նչ են Հայաստանում կարող, Օսմաններն են եկել իշխանության, էս ի՞նչ են գրում»։ Ոնց գիտես, նենց էլ արա, եթե նեղնես, ասա ավել գումար ուղարկենք։ Իրանց հետաքրքիր չէր ինչ է կատարվում Հայաստանում, իրանք հետաքրքիր, որ իրանք ներդրում են արել իմ ֆիլմի մեջ, եւ իրանք ներդրումը պիտի պաշտպանեն։ Հիմա միջազգային կառույցները, այդ գլոբալիստական խումբը ներդրումը արել էս իշխանության մեջ։ Հիմա մենք ճոլենք էլ ասենք, որ չէ, էս մարդը բանա, իրանք իրանք ներդրումը պաշտպանելու են։ Մենք պիտի իմանանք, որ մենք Նիկոլ Փաշինյանի դեմ չենք կռվում։ Մենք կռվում ենք այն միջազգային միավորների կառույցների դեմ, որոնք ֆինանսավորում են, ներդրում են արել Նիկոլ Փաշինյանի իշխանության բերելու համար։ Հիմա իրաց ներդրումը պաշտպանում են, որտեղ հո հենց ներդրում չեն արել։ Հիմա Ուկրաինայի մեջ որ միլիարդներ են դնում, չգիտեմ, արդեն տրիլիոններ են ընդեղ դնում, ինչի համար են դնում։ Ոչ են դնում, որ ուկրաինացիները լավ ապրեն։ Իրանք դնում են, որ հետո գան այդ Ուկրաինայում մաս վերցնեն։ Զգնենք, մենք բա այսքան փող ենք դրել, ուրեմն այսքանը մերն է։ Իմ նույնը ուզում են Հայաստանի հետ անեն։ Զգնենք, մենք այդքան փող ենք դրել, քեզ էլ փայլ ենք անել, դե ժողովուրդը քո դեմ է, դուս եկել, մենք ծպտուն չենք անում։ Քո ոստիկանները, կարմիր բերետավորները գետնի վրա քաշտալով ջահելներին տանում, ջարդում էին, ծպտուն չենք անում։ Բա ուրեմն դուր մեր բաժնի, մեր բաժնի մասը դուր։ Իմիջալից ոստիկանի հետ կապված մի պատմություն դուք ունեք, մինչ հաղորդումը ինձ պատմեցիք, կպատմեք։ Շատ լավ պատմություն է, այդ էլի առիթը դել պատմելու, դրան անընդհատ անդրադառնալու եմ, մենք երթով իջնում էինք։ Փողոցը բանը ոչ մի անը չեմ ասում, որ այդ ոստիկանին չգտնենք, ու բախում եղավ կարմիր բերետավորների ու ոստիկանների եւ ցուցարարների միջեւ, որից հետո ցուցաների թիվը ավելի աճեց, բայց այդ բախումը հաղթեցինք ի վերջո, մենք բացեցինք այդ փողոցը ու շարունակեցինք երթով իջնել։ Ու մոտ կիլոմետր ու կես անցել էինք, ոգևորված տենց իջնում էինք, ջղայնացած, որտեղ բիրտ մեթոդներով աղջիկների էին քաշքշում, ես իմ ինչ անում։ Մեկը մեկը ուսիսն ձեռքով խփեց, տեսնեմ երթ ուղեկցող ոստիկաններից մեկն է,
Ասի ինչ է եղել, ասում է դուք ռեժիսոր եք, չէ՞, ասում եմ այո, ասում է տատիկիս վարսը նկարահանեցի, նկարահանեցիք, ինչ է ալնելու այդ ֆիլմի վերջը, ասում եմ, միանգամից տրամադրություններս փոխվեց, ասում եմ, չէ, դե հենա դատարաններում է, հենա գնում է, 4 տարի է դատարաններում է, հիմա իհարկե սառուցը ճակել է, ինչ որ հաշտության եզրեր են փնտրում, բայց հենա չէ, մեկ էլ էս ոստիկան ասեց, հա, երևի ազգային ֆիլմ է դրա համար։ Հիմա ես էլ եմ ասել եւ էլ եմ այդ ոստիկանի կոնտակտները ես ունեմ, մենք փոխանակվել ենք հեռախոսներով եւ երբ որ իշխանությունը Հայաստանում փոխվի, ես լրագրողներին տալու եմ, իմ նկարանման հրապարակել հրավիրելու եմ այդ ոստիկանին ու ասեմ, «Էս այս մարդն էր, որ նույնիսկ այն պայմաններում ինքը հայ մարդ էր, ինքը հայ ոստիկան էր մնում, ոչ թե չեմ ուզում ուրիշ ազգի անդամ, որտեւ բոլոր ազգերն էլ իրենց հերթին, ոչ թե մնում էր բարբարոս մի հատ, չգիտեմ, վարժեցրած շուն, այլ ոստիկան, որը որ մտածում էր ինչ եղավ այդ ֆիլմը, ինչ եղավ այդ ֆիլմի ճակատագիրը։ Էս են հայերը, այսպիսի հայերը պիտի նորից գան իշխանության, եւ մենք պետք է իհարկե կառուցենք այն Հայաստանը, որտեղ պիտի երջանիկ լինեն, հույսները թող փորձեն, որ մենք թողելու ենք գնանք, շատ կոմֆորտ է Հայաստանը, ուղղակի պիտի դառնա լավը։ Խոսում են առևտրատնտեսական հարաբերությունների մասին Թուրքիայի թշնամի երկրների հետ, իսկ արվեստի պահով, մշակույթի պահով դուք կհամաձայնվեք, որ համագործակցեն մշակութային համագործակցում։ Այո, գիտեք, արվեստը շատ նուրբ ոլորտ է եւ արվեստը այն ոլորտն է, որտեղ որ ազգերը գտնում են ընդհանրություններ կամ շփման եզրեր։ Փարաջանովը որպես մեծ արվեստագետ կամ Սայատնովան որպես մեծ արվեստագետ համարվել է եւ Ադրբեջանի եւ հայերի մեծ վարպետը։ Թումանյանը հավասարաչափ արգանք ավայել է եւ քրդերի մոտ եւ թուրքերի մոտ եւ հայերի մոտ։ Արվեստը այն ոլորտն է, որը որ հասկանալի է բոլորի սրտերին, եթե դուք անում եք արվեստի մեծ ստեղծագործությունը, բոլորի սրտերի հետ խոսում եք։ Բայց դա նույն բանը չի տնտեսության դեպքում։ Տնտեսության դեպքում, եթե դու գնում ես, բերում ես Թուրքիայի Էժան լոլիկը, դու հայ գյուղացուն մատնում ես սովի։ Հայ գյուղացուն ասում ես, դե թող Թուրքը գա, առնի ես տարածքները, դու իրա մոտ կաշխատես ճորտ, կաշխատես ստրուկ, կապրես, ինքը քեզ հիմա այդ լոլիկից դու աշխատում ես, տանջվում ես սաղորը, աշխատում ես 1000 դրամ, Թուրքը կգա, քեզ կտա 2000, սուտա, սուտա, Թուրքը չի գա, քեզ հողըդ վերցնի եւ քեզ տա 2000, Թուրքը եթե քեզ էլի այդ 1000-ը տա, ինքը քո աղջկան կտանի, քո կներ, այդ մարդկանց արյունը դա է, դա պատմությունն է ցույց տվել, իրանք քեզ համարում են ցածր, իսկ իրանք բարձր։ Հիմա ոչ մի տնտեսական հարաբերություն չի կարող բերի նրան, որ դու ասես, ոչ, ընկեր, մենք համաձայն ենք, մենք հավասար ենք։ Դու տենց կարող ես ասել միայն ուժով, միայն ուժով։ Ու դրա համար էր այս երկիրը 30 տարի պահում է ցամանը միայն ուժով, որտեղ հենց որ նրանք սադրանք էին անում ու մի օկու խփում էին, այս կողմից խփում էին երկու օկու։ Ու նրանք հասկանում էին, որ չի կարելի սենց։ Բայց պարտված պատերազմից հետո շատ կոչումներ չեղան գեներալները։ Դե, հա, այդ կինոյում էլ է նույն բանը, ամենաանարժան մարդկանց վերցնեն, ասում են, էսի այնա մրցանակում էս վերջես, մրցանակաբաշխություն եղավ, այն կինոներին, որոնք որ նույնիսկ 5 հոգի չի նայում, վերցեցին մրցանակներ տվեցին, հետո այդ մրցանակը որ տվեցիք այդ կինոն դարավ, դուք այդ մրցանակը սարքում եք Փոլի Շոր, Փալաս։ Ինչ է նշանակում գեներալի կոչումը տալիս են, ինչի համար, բանի համար, այդ նահանջի համար, դիրքը զիջելու համար են տալի գեներալի կոչում։ Այդ գեներալները պետք է այդ կոչումներից ոչ միայն հրաժարվեին, այլ հանեին իրենց գլխից կփեին, մասնագիտությունների ստատման կա, կոդեքս կա։ Ես որպես կինեմատոգրաֆիստ իմ կոդեքսը ունեմ, որի համար տանջվում եմ հիմա, որովհետև կինեմատոգրաֆիստ կոֆի կոդեքսը նաև, որ դու չպետք է գնաս իշխանության տակ պարկես, դու պետք է լինես ինքնուրույն ազատ մարդ։ Եկեղեցականը իր կոդեքսը ունի, ինչի համար ինքը տանջվում է իր խաչը տանելու համար։ Այս զինվորականները իր կոդեքսը ունի, քեզ պահում են, որ դու գնաս կռիվը հաղթես։ Դու եթե գնում ես կռիվը պարտես, դու պետք է գլխից դեպքես խփես, ոչ թե կոչումներ ստանաս։ Դա ամեն ինչը թարս է, այս է խնդիրը։ Ժամանակին Ոսկե Ծիրան մրցանակաբաշխությանն է, չէ՞, ձեր ֆիլմը ներկայացվել։
Ոչ մի, ես ստացել եմ հայկականի մասին խոսացինք, միջազգային մրցույթներին ստացել եք հայկական։ Ես ստացել եմ հայկական կինոմրցանակը, որի անունը Հայակ էր։ Կար Հայակ ազգային կինոմրցանակ, ես երկու անգամ ստացել եմ այդ մրցանակը։ Էլի հետաքրքիր բան ասեմ, Հայակում ովքեր որ ստանում էին մրցանակներ, որպես կանոն, հա գրեթե բոլորը արդեն մինչև Հայակ ունեին միջազգային մրցանակներ, այսինքն այդ ֆիլմերը արդեն ապացուցել էին, որ իրենք լավ ֆիլմեր են, եւ մի հատ էլ ստանում էին ազգային մրցանակ։ Հիմա դրա ճիշտ հակառակն է, հիմա ազգային մրցանակ են տալի ֆիլմերին, որոնք դրսում նույնիսկ չեն էլ ցուցադրվել։ Ոչ մեկ չի տեսել այդ ֆիլմերը, բայց իրենք տալիս են մրցանակներ այդ ֆիլմերին։ Գիտեք, շատ թեմաներից խոսացինք, ես իրանք բոլորը առանձին թեմաներ են, մենք մի անգամ առանձին խոսանք կինոինդուստրիայից, եւ ես կբացատրեմ, օրինակ նույն այդ Ոսկե Ծիրան փառատոնի կոլապսը, ինչի այդ փառատոնը կիսամեռ վիճակում է ունենալով այդպես ֆինանսավորում ու այդքան պատմություն, բայց սա առանձին մասնագիտական խոսակցություն է, դեռ 21-րդ դարում փառատոնները մի բանի պիտի ծառայեն՝ իրանց երկրում ինդուստրիայի զարգացմանը։ Եթե փառատոնը իր երկրում կինոինդուստրիայի զարգացմանը չի նպաստում, ուրեմն դա ուղղակի ցուցադրումների շարք է, դա կինոփառատոն չի։ Բերեք հյուրին, ցույց տվեք կինո, մարդկան զարգացրեք, օքեյ, գնացեք տուն, բայց կինոփառատոնը նախ եւ առաջ նպաստում է իր երկրում ինդուստրիայի զարգացմանը, այսինքն բերում է ներդրողների, բերում է սելզ ագենտների, բերում է դիստրիբյուտորների, ցույց է տալի հայկական կինոն, նրանք այդ կինոն առնում են տանում։ Այդ է փառատոնը, այդպեսին է Կաննը, այդպեսին է Բեռլինը, ոչ մի Կաննում կինոներին մրցանակ տալը, դա Կաննի 20%-ն է, 80%-ը ինդուստրիան աշխատացնել։ Շնորհակալություններ հաղորդման մասնակցելու համար։ Ես եմ շնորհակալ, շատ հաճելի էր ձեր հետ զրուցելը։